Հայաստանի Հանրապետության 2022 թվականի բյուջեի նախագծի վերաբերյալ առաջարկ է ներկայացրել Արարատի մարզի Վերին Դվինի միջնակարգ դպրոցի համար հավելյալ մասնաշենքի կառուցման, ինչպես նաև գործող մասնաշենքի վերանորոգման համար հատկացնել ֆինանսական միջոցներ։ Կարծում եմ, որ անհրաժեշտություն չկա ևս մեկ անգամ շեշտելու, թե դպրոցը Հայաստանի ասորական համայնքի համար ինչ դեր ու նշանակություն ունի։ Սակայն կառավարությունը անհասկանալի պատճառաբանությամբ առաջարկս մերժել է, ինչպես և Հայաստան խմբակցության պատգամավորների կողմից ներկայացված մյուս բոլոր առաջարկները։ Իմ առաջարկը մերժել եք նշելով, որ այն կքննարկվի 2023-25 թվականների ՄԺՏԾ-ի սահմաններում դպրոցների վերանորոգման առաջնահերթություններից ելնելով։ Դուք առաջարկում եք 333 աշակերտներին մի քանի տարի ևս շարունակել ուսումը անբարենպաստ պայմաններում, և դեռ հարց է, այդ դպրոցը կներառվի 2023-25 թվականների ծրագրում, թե ոչ։ Ֆինանսական միջոցների բացակայությունն է պատճառը, որ մերժել եք առաջարկս, թե կարևորություն չեք տվել ազգային փոքրամասնության համար այսքան կարևոր հարցի լուծման համար։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Տիգրան Խաչատրյանը, համեցեք, պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն հարցի համար, Տիգինի Զուրեվա։ Այսօր մենք բավական երկար և մանրամասն քննարկում ենք ունեցել բոլոր այն առաջարկությունների կապակցությամբ, որոնք ներկայացված էին 2022 թվականի պետական բյուջեի նախագծի առնչությամբ։ Մենք չենք մերժել, և ես հստակ եմ եղել իմ պարզաբանումներում, ընդամենը 2022 թվականի կառավարության ծրագրով նախատեսված 300 դպրոցների հնգամյա ժամանակահատվածում այս տարվա համար որոշումները կայացված են։ Այնուամենայնիվ, մենք ասել ենք, որ մեր գործընկեր նախարարությունը ձեր առաջարկը դիտարկում է, և եթե 2023 թվականի համար կազմվող ցուցակում այլ համեմատությունների նկատմամբ բոլոր գործոնները դիտարկելուց հետո որոշում կայացվի, որ այդ դպրոցի վերաբերյալ կառուցման որոշումը պետք է հարցը պետք է ներառվի 2023 թվականի անելիքներում, ապա մենք դա առաջնահերթորեն կքննարկենք և այդ մասին ձեզ կտեղեկացնենք։ Միևնույն ժամանակ լրացրել ենք նաև, որ եթե այդ քննարկումները ցույց տան ակնհայտ անհրաժեշտության վերաբերյալ փաստարկը, ապա մենք պատրաստ ենք չսպասել, որ 2023 թվականը բյուջետային գործընթացի տեսանկյունից սկսի նոր հարցերին անդրադառնանք, այլ նախագծման հետ կապված աշխատանքներն արդեն մեկնարկենք 2022 թվականի ընթացքում։ Ավելին, քան այդ պարզաբանումներն են տվյալ հարցի առնչությամբ, այս հանգամանքներում չէին կարող լինել, այս կարճ ժամանակահատվածում չէին կարող լինել։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Ես առաջարկում եմ հրատապ վերանայել ձեր որոշումը իմ առաջարկի հետ կապված, քանի որ այն բխում է երեխաների և ազգային փոքրամասնության շահերից, այսքանը։ Ես արդեն հաստատել եմ, որ դիտարկում եմ ձեր առաջարկը, շնորհակալ եմ։